քաղաքացիական հարաբերություններում ծանուցումը նաև օրենքով է նախատեսված, բերեմ օրինակ բաժնետիրական ընկերությունների կամ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունների ժողովների հրավիրման, անցկացման ծանուցումները, օրակարգերը եւ այլն։ Հիմա կա նաև այստեղ թե ծավալի հարց եւ թե նաև առաջարկ ներկայացնելու հարց։ Ի վերջո, այս ծանուցումների շրջանակներում նաև կան որոշակի խմբեր, որոնք օրենքի ուժով իրավունք ունեն առաջարկներ ներկայացնել օրակարգում փոփոխություններ կատարելու, վերված օրինակի դեպքն եմ ասում։ Հիմա արդյոք սա չի կոտրում ճկունությունը, որտեղ օրակարգում կարող են փոփոխություն անել, հիմա պիտի ստիպված լինեն մի հատ էլ փոփոխված օրակարգը նորից ծանուցմամբ տեղեկացնել։ Արդյոք այս առումով ուսումնասիրություն իրականացվել է եւ խոչընդոտներ չի ստեղծվի հատկապես տնտեսվարող սուբյեկտների մասով եւ վերջին հարցը որքանով է այսօր պետությունը պատրաստ է համակարգում ապահովելու թե տեխնիկական անվտանգությունը, տեխնոլոգիական անվտանգությունը եւ թե նաեւ հասանելիությունը տարբեր խավերի քաղաքացիների տնտեսվարող սուբյեկտների համար։ Այսինքն վերջին հարցի իմաստը հետևյալն է գնահատական կա դրված թե ոչ, որքանով է պատրաստ, ինչ միջոցներ պետք է ձեռնարկվեն, ինչ ժամկետում եւ այլն։ Շնորհակալություն պարոն Մինասյան հարցերի համար։ Խիստ նույնականացման հասկացությունը, եթե չեմ սխալվում, կառավարության համապատասխան որոշմամբ եւ հատուկ սահմանված կարգով տրված է եւ նույնականացման միջոցներն էլ գրված են, ավելի մանրամասն դրանց կարգավորումները կիբեռանվտանգության հետ կապված օրենսդրության շրջանակներում, որ գտնվում է հիմա ազգային ժողովում քննարկումների փուլում սահմանված է, այսինքն մենք այդ մասով խնդիր չունենք, այսօր էլ մենք որոշակի համակարգեր մուտք են գործում խիստ նույնականացման միջոցով, դա ESM հարթակի մասին է, այսինքն ESM հարթակով մենք նույնականանում ենք ISIM-ի կամ ISIM-ի միջոցով, որը հնարավոր է միայն ID քարտ ունենալու պարագայում, դա է խիստ նույնականացումը, եւ օգտվում ենք որոշակի ծառայություններից, հետեւաբար մենք գնացել ենք հենց այս միակ եւ ընդունելի ճանապարհով, ընդունելի մեր կառավարության նաև կողմից մասնագիտական կարծիքներ հաշվի առնելու հանգամանքով պայմանավորված, որովհետև նույնականացման ցանկացած այլ եղանակ, որը խիստ նույնականացման տարեր չի պարունակում, խոցելի է ինֆորմացիայի արտահոսքի տեսանկյունից։ Դրա համար կարծես թե այս պահին գոյություն ունեցող ամենալավ եւ ապահով տարբերակն է ընտրվել նույնականացման տեսանկյունից։ Հաջորդ հարցի հետ կապված, որ տարբեր օրենքներում ծանուցման տարբեր տեսակներ են նախատեսվում, տեսեք, մեր խնդիրը այն է, որ մենք ունենանք պատշաճ ծանուցման եւս մեկ տեսակ, եթե խոսքը վերաբերում է դատավարական ծանուցումներին կամ ձեր կողմից նշված իրավաբանական անձանց ծանուցումներին, որևէ մեկը չի բացառում ծանուցման այլ եղանակների գոյությունը, բայց այս եղանակը լիարժեքորեն ապահովում է պատշաճ ծանուցման ընթացակարգը։ Մենք այսօր էլ ունենք իրավիճակներ, որ անձը պատշաճ ծանուցված է համարվում, երբ ծանուցումը տեղադրվում է ազդարար.am հարթակում։ Այսինքն այդ առումով մենք ըստ էության նորամուծություն չենք անում եւ չենք անում ինչու, որովհետեւ ուզում ենք, որ անձի սահմանադրական իրավունքների իրացման տեսանկյունից պաշտպանվածությունը կրկին բարձր մակարդակի վրա մնա։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, թե արդյոք որքանով են մեր քաղաքացիները պատրաստ ծանուցման այս տարբերակին, դրա պատասխանը հենց նախագծում է, ինչու, որովհետև մենք չենք գնացել այն ճանապարհով, որ սահմանենք միայն թվային ծանուցում։ Այսինքն այնպես չէ, որ ի սկզբանե բոլորը պարտավոր են օգտվել այդ թվային ծանուցման հնարավորությունից եւ դրա համար է, որ հիբրիդային տարբերակը պահպանվել է։ Իրականում շատ լավ կլինի անցումը կտրուկ անել, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ մեր ոչ բոլոր քաղաքացիներն են թվայնացված, բայց ինչ որ մի պահի մենք պետք է այդ որոշումն էլ կարծում եմ ընդունենք, որովհետև ուղղակի
Եթե չանենք այդպես, հետ ենք մնում բոլոր տեսակի հնարավոր զարգացումներից, այդ թվում եւ միջազգային զարգացումներից, բայց ամեն դեպքում դեռևս մենք թղթային ծանուցման տարբերակը պահպանել ենք, այն դեպքում, երբ անձը չի մուտք գործում էլեկտրոնային հարթակ կամ չի ստուգում իր կողմից տրամադրված էլեկտրոնային հասցեն եւ չի տեսնում ծանուցումը, այդ ծանուցումը ավտոմատ կերպով ուղարկվում է post եւ ծրարավորվում եւ առաքանու միջոցով ուղարկվում է տվյալ անձին, որպեսզի մենք կարողանանք ապահովել նրա ծանուցումը։ Այսինքն մենք մի քայլ հիմա եղածից ավել ենք նախատեսում եւ ասում ենք, որ նախապես էլեկտրոնային եղանակով անձը պետք է ծանուցվի եւ ուզում եմ կրկնել, որ բարեխիղճ քաղաքացիների համար, ովքեր մի ոդկ շուտ են ցանկանում ծանուցվել որոշակի իրադարձության մասին, սա կարծում եմ, որ լավագույն արդյունավետ միջոցն է, որը կարող է գոյություն ունենալ։ Կար հարց, որ չարձագանքեցի բանը։ Շնորհակալություն։ Վճարումների մասով, տեսեք, հիմա պետական միջոցներից շատ մեծ հատված ծախսվում է թվային փոստային առաքանու միջոցով ծանուցումներ իրականացնելու համար եւ իրականում դրանք միլիոնավոր դրամներ են։ Ես ստեղ ունեմ տվյալ օրինակ հարկադիր կատարումն ապահովող ծառայության, որը 2024 թվականին ծախսել է 653 միլիոն 276 320 դրամ։ Այս նախագծով մենք մտածում ենք, որ առնվազն 30-40%-ի չափով այս ծախսը կրճատելու ենք։ Եվ թվային ծանուցումը պետական մարմինների համար լինելու է առանց վճարի, այսինքն ինչու սա հայերեն է բառը բեսպլատնա անվճար ներողություն անվճար ծանուցվող քաղաքացիների համար եւս որևէ վճար չի ակնկալվում մուծել եւ այսինքն ծանուցվողների համար ծառայությունը եւս լինելու է անվճար վճարովի լինելու է միայն այն քաղաքացիների համար ծառայությունը որոնք իրենք են ուզենալու ինչ որ մեկին ծանուցել այնպես ինչպես վճարովի է փոստային առաքման միջոցով ծանուցման իրականացումը այսօր հայ փոստում երբ մենք գնում ենք նամակ ենք ուզում ուղարկել ինչ որ մեկին մենք դրա համար վճարում ենք բայց ծանուցման գինը լինելու է շատ ավելի պակաս քան փոստային առաքանու միջոցով ծանուցման իրականացումը սա պատասխանը արձագանք Շնորհակալություն Տիկին Գալյան այնուամենայնիվ առաջարկս որպեսզի անձի խիստ նույնականացում հասկացությունը սահմանվի, եթե սահմանված է, շատ ավելի լավ, ես նկատում եմ օրենքի մակարդակով, եթե սահմանված չի, ճիշտ կլինի սահմանվի, որպեսզի նաև իրավահարաբերությունների շրջանակում պատշաճ շահումներ տրվեն, որտեղ հաճախ մտնում ես համակարգեր, այդ նույնականացման համար այնքան բաներ, նույնիսկ կոշիկի համարն են ուզում, ելուր մնաց այլ տվյալներ, բայց տեսեք, իմ կողմից բարձրացված հարցը վճարման մասով, ես ոնց հասկանում եմ, այս համակարգը մի սուբյեկտ է մատուցելու ծառայություններ, այսինքն կազմակերպական առումով մի սուբյեկտ, եւ վճարը ստանում է սուբյեկտը։ Սա այնպես չի, որ ազատ շուկայական հարաբերություններում ցանկացած կազմակերպություն կարող է կազմակերպել այդ ծանուցումը։ Եթե ես սխալ եմ ընկալում, խնդրեմ պարզաբանել։ Եթե մի սուբյեկտ է մատուցողը, նշանակում է ինքը ստանում է մենաշնորհային կարգավիճակ եւ գինը ծառայության վճարը, որ սահմանվում է, ինքը դառնում է ըստ էության պարտադիր վճար ծանուցողի համար, մասնավոր հատվածի համար, հա։ Ավելին, երբ որ դուք ասում եք պետական տեղական ինքնակառավարման մարմինները չպետք է վճարեն, կամ չեն վճարում, անվճար է իրենց կողմից, դա էլ այն մյուս կոնցեպտին է հակասում, որ կառավարությունը ընդամենը մի ժամանակ առաջ բերել էր, ասում էր բոլոր հանրային պետական տեղական ինքնակառավարման մարմինների գույքերը պետք է նորմալ վարձակալական վճարներով կամ օգտագործման այլ վճարներով տրամադրվեն։ Եթե հավասարություն է, բոլորի համար պետք է հավասարություն լինի եւ կապ չունի պետական մարմինը, տեղական ինքնակառավարման մարմինը, թե մասնավոր սեկտորն է։ Այստեղ անհամապատասխանություն կա նաև վարվող քաղաքականության տեսակետից, բայց հիմնական շեշտը ըստ իմ առաջարկի կամ հարցադրման հետևյալն է, եթե մի սուբյեկտ է մատուցում, ոչ թե ինքը ազատ շուկա է եւ
կարող են տարբեր կազմակերպություններ մատուցել, մրցակցային լինի եւ գինել ձևավորվի շուկայում։ Դա այլ բան է։ Բայց եթե այդ մի սուբյեկտն է, ստացվում է այդ վճարը, որ ցանկանում է այս տարբերակից օգտվել, ինքը պարտադիր պետք է այդ վճարը կատարի։ Սա ինքը դառնում է արդեն ըստեյության հանրային ծառայության վճար մեծ հաշվով։ Եթե պետական տուրք են կանոնը դնում, այդ դեպքում լրիվ ուրիշ հարաբերության մեջ ենք մտնում։ Ես կարծում եմ, այստեղ այս հարցը արժի քննարկել, որտեղ ինքը պետական տուրքի տեսակետից տուրքի տրամաբանությանը կարող է հակասել։ Եթե որտեղ ինքը պարտադիր վճար է, բայց պետական տուրք չէ, պետական տուրքը մի քիչ այլ ֆունկցիա ունի, ըստ օրենքի սահմանման, տրամաբանության եւ այլն։ Կառաջարկեմ, որպես այս հարցը քննարկման առարկա դառնա։